Սերժ Սարգսյան երկրապահներ 25 տարվա համատեղ ուղին հանրապետության նախագահին ստիպում է ոչ ըստ կարգի սկսել իր խոսքը, երկրապահների 9-րդ համագումարն է։ Տղերք, բարով տեսանք։ Իրականությունը մեկն է, հայ երկրապահի բռունցքը փշրեց թշնամու շարասյուների ողնաշարն ու ծնկած հակառակորդին խաղաղություն պարտադրեց։ Երկրապահ կամավորականի ոգին ու պատերազմի դաշտում կրացմտությունը դարձան հայոց բանակ։ Երկրապահը մասնակցեց նաև բանակաշինության դժվարին գործին, իր փորձն ու վստահությունը փոխանցելով երիտասարդ զինվորին ու հրամանատարին։ Լցվեց ու ողջ ժողովրդին լցրեց իր սպարապետի վստահությամբ, որ 21-րդ դարի սկզբում ձևավորվելու է հայի մի տեսակ, որն իր ազգային գաղափարախոսության կրողն է լինելու և իր առջևում բազում դարեր ունեցող ժողովուրդը պիտի դեռ երկար հիշի հայ երկրապահի իմաստնությունը հենց նրա իսկ խոսքերով. Երկրապահը նախկին չի լինում, ու եթե պահանջվի հայրենիքի համար մենք ու մեր ընկերները պատրաստ ենք կրկին համազգեստ հակնելու։ Տա Աստված, Մանել ջան, որ դրա անհրաժեշտությունը չլինի։ Պետության և ժողովրդի ճակատագրով մտահոգ կազմակերպության հետ գործ ունենք իդեմս երկրապահի, ասում է Հանրապետության նախագահը։ Այն զերծ է պատեհապաշտությունից, բոլոր առանցքային հարցերում ունեցել է և ունի հստակ սկզբունքային դիրքորոշում։ Չլինելով քաղաքական կազմակերպություն, երկրապահը մեզանում ունեցել է և ունի հասարակական և նույնիսկ քաղաքական կշիռ ու դեր։ Չտարցնենք, երկրապահի նկատմամբ մեզանում եղել են նաև հակասական գնահատականներ։ Երկրապահ կամավորականների միության հասարակական ու քաղաքական բարքը մեզանում զգալի դրական ազդեցություն է ունեցել և այսօր էլ ունի։ Նաև նրա քաղաքացիական կեցվածքով է պայմանավորվել մեր երկրի մթնոլորտը։ Հաղթանակը մերն էր, բայց դրանով ոչ թե ավարտվեց, այլ նորովի սկսվեց մի ուրիշ գործ, ընդգծում է երկրի ղեկավարը, ազատ ու արդար Հայաստանի կառուցումը։ Այսօր մեր երկրում տեղի են ունենում գործընթացներ, որոնք դրականորեն են փոխելու մեր երկրի դեմքը։ Նրան հաղորդելու են 21-րդ դարի քաղաքակրթությանը վայել նկարագիր։ Սա ժամանակի հրամայականն է և Հայաստանը զարգացման այլ ճանապարհ չունի։ Սա մեծ ու դժվարին գործ է, բայց մենք անելու ենք, ուսուսի տված միասին և հաղթելու ենք։ Կերտում ենք նոր երկիր, նոր հասարակություն և քաղաքացի։ Դժվարին գործ է, ընդունում է Սերժ Սարգսյանը, բայց անելու ենք։ Հանրապետության նախագահի նախաձեռնություններին խոստանում են սատար կանգնել երկրապահները։ Մեր ակտիվ մասնակցությունը պետք է ունենանք առաջիկա կանալիք բոլոր ընտրություններին։ Հարգելի Սերժ Ազատիչ, դուք մեր մարտական ընկեր եք, մեզ հետ միասին անցել եք Արցախյան ազատարական պատերազմի բողոք, մենք հավատում և վստահում ենք ձեզ, սատար ենք անում ձեր նախաձեռնություններին, որոնք ուղղված են դիմակայելու արտաքին մարտահրավերներին։ Մենք համոզված ենք, որ որպես Հանրապետության նախագահի ջանք ու եռան չեք խնայելու
կառուցելու հզոր զարգացած Հայաստան։ Երկրապահներն այսօր նոր 77 հոգանոց վարչության կազմընտրեցին, իսկ վարչության նախագահ վերընտրվեց Մամել Գրիգորյանը։ Համագումարն ավարտվեց հայտարարության ընդունմամբ։ Երկրապահը եղել և մնում է հայ ժողովրդի հանդուրժողականության, համերաշխության, միասնության մթնոլորտի ստեղծման ջատագովը։ Հասմիկ Օհանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Փետրվարի 14-ին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում բացվել է Prodexpo 2012 միջազգային ցուցահանդեսը, որի շրջանակներում կայացել է Kremlin Award օղու պաշտոնական շնորհանդեսը։ Այս ապրանքատեսակը Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի Ռուսաստանի Դաշնության նախագահի գործերի կառավարչության ենթակայության տակ գտնվող Kremlovsky առևտրի տան և Luding ընկերության համագործակցության արդյունքն է։ Սա արդեն երկրորդ հաջողված փորձն է, նշում են նախաձեռնության հեղինակները, մատնանշելով դեռևս 2010 թվականին սպառողներին ներկայացված Kremlin Award կոնյակը, որը արդեն իսկ մեծ հաջողություն է վայելում շուկայում։ Լրագրողների հետ կայացած հանդիպման շրջանակներում կողմերի ներկայացուցիչները ներկայացրել են նոր բրենդի առանձնահատկությունները, շեշտել, որ այն հանդիսանալու է Ռուսաստանի Դաշնության պետական ենթակառուցվածքների արարողակարգային բոլոր միջոցառումների ժամանակ մատուցվող ապրանքատեսակ։ Kremlin Award это продолжение развития наших традиционных отношений с компанией Multigroup. Мы по производству что одного, что другого продукта мы никогда не имели никогда бюджетного финансирования, поэтому нашли взаимопонимание со стороны руководства Multigroup и в лице Гагика Николаевича имеем надежного партнера. Մտքերի փոխանակումը տեղի ունեցել նաև ալկոհոլային խմիչքների իրացման շուկայի ներկայիս վիճակի, հետագա համագործակցության և արտասահմանյան շուկայում ներկայացվածության աստիճանի մեծացման վերաբերյալ։ Kremlin Award օղու ստեղծման գործընթացում ընդգրկված են եղել եվրոպական և համաշխարհային առաջատար կազմակերպություններ։ Շշալցումն իրականացվելու է Մոսկովյան Կրիստալ գործարանում ֆրանսիական արտադրության տարաներով։ Իրականացվում է որակի խիստ վերահսկողություն։ Ոդկա награждена самой высокой наградой на дегустационном конкурсе Prodexpo. Мы считаем, что эта водка будет одной из основных, одной из лидирующих на российском рынке. Ցուցահանդեսին հաջորդում է արդեն օրվա ոչ պաշտոնական հատվածը, որտեղ Luding ընկերության գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներին է ներկայացվում նոր ապրանքատեսակը. Ողջույնի, շնորհավորանքի ու շնորհակալական խոսքեր բարձրորակ նոր բրենդի թողարկման կապակցությամբ։ Мы традиционно каждый год здесь собираемся. В прошлом году мы здесь презентовали коньяк Kremlin. Сегодня мы презентуем водку Kremlin. Вот здесь в зале сидят все российские крупные алкогольные компании. Совместно с ними мы обязательно этот продукт тоже доведем до российского потребителя. Я думаю, мы и дальше будем всех вас радовать наш российский народ продуктами, которые на самом деле прошли качество кремлевской лаборатории. Я думаю, что на следующий год у нас тоже будет повод собраться. С праздником, хорошего настроения всем. Ողջունելով ներկաներին Գագիկ Ծառուկյանն ընդգծում է, որ սա հայ-ռուսական համագործակցության հերթական դրական օրինակն է, որը շարունակական բնույթ է կրելու։ Уважаемые дамы и господа, дорогие друзья, гости, коллеги. Արգելի ներկաներ, սիրելի գործընկերներ, մեզ համար այսօր շատ նշանակալից օր է։ Մեր գործընկերների հետ միասին մենք այսօր թողարկում ենք Kremlin Award օղին, որը Ռուսաստանի Դաշնության նախագահի արարողակարգային միջոցառումներին մատուցվելուց զատ հասանելի է լինելու նաև հասարակ սպառողներին։ Մեր հաջող համագործակցության նախորդ օրինակը Kremlin Award կոնյակն էր, որն այսօր արդեն մեծ պահանջարկ ունի շուկայում, և մեր անելիքները դեռ բազմաթիվ են։ Դեռևս հեռավոր 1913 թվականին Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը ռուսական կայսերական տան պաշտոնական մատակարարն էր և սուրջ 100 տարի անց վերականգնվում են լավագույն ավանդույթները։ Սա նպաստում է մեր երկու երկրների քաղաքական, տնտեսական, բարեկամական կապերի ամրապնդմանը և զարգացմանը։ Շնորհավորում եմ բոլորիս այս օրվա կապակցությամբ, մաղթում եմ հաճելի երեկո։ Շնորհակալություն։ Հաջորդիվ արդեն բարձր տրամադրությամբ տոնական երեկոն շարունակվում է դեռ երկար։ Իվետ Ատոնոյան, Էպիկենտրոն։ Արդեն 9-րդ անգամ Հայաստանը կամուրջ է դառնում տարբեր երկրների գործարար շփումների և նոր պայմանավորվածությունների հասնելու համար։ Կամուրջ միջազգային տնտեսական համաժողովը պայմանականորեն անվանում է նաև հայկական Դավոս, համեմատելով այն ավելի գլոբալ հարցեր լուծող Դավոսյան համաժողովի հետ։ Մենք արդեն ձևավորել ենք որոշակի հայկական բրենդ, որը որ ունի ընկալում, ունի հետաքրքրություն, ունի արդեն ավանդույթներ, ունի ձևավորված թիմ։ Մենք ունենք արդեն մասնակիցների ցանկում մեր ավանդական գործընկերները, որ գրեթե ամեն տարի գալիս են, մասնակցում են, ունենում ենք նոր մասնակիցներ։ Հայկական Դավոսին սովորաբար ակտիվ մասնակցում են Իրանի, Վրաստանի, Գերմանիայի, Լեհաստանի և հիմնականում Արևելյան Եվրոպայի այլ երկրներ։ Գործարարները բանակցում ու պայմանագրեր են կնքում, բայց Հայաստանի իշխանությունը նպատակ չունի վերահսկելու դրանց իրականացման փուլերը։ Տիգրան Դավթյանն առավել կարևոր է համարում արդյունքը, որը տեսանելի է դառնում ավելի ուշ։ Այս համաժողովը շատ բազմա
բնույթը բազմաբովանդակ է եւ ցանկացած գործարար, ցանկացած պետական կառավարման մարմնի ներկայացիչ, միջազգային կառույցների ներկայացիչ կարող է գտնել այն հատվածը, որը իրեն հետաքրքիր է եւ այդ առումով ընդգրկումը բավականին լայն է։ Գեղեցիկ անվանումներ տալով ոչինչ չի փոխվում, որովհետեւ էության մեջ ոչինչ չենք ստանում մենք։ Մի հատ վերցնենք եւ դիտարկենք, թե այս ընթացքում ինչ հարցեր են քննարկվել եւ ինչ արդյունքներ ենք մենք ունեցել։ Ցավոք չկա այնպիսի շոշափելի արդյունքներ կամ առնվազն քննարկում մասնակիցների կազմով, որը թույլ կտա ասելու, որ մենք գոնե տնտեսական մինիմալ մակարդակով բանավեճ ենք ծավալում Հայաստանի տնտեսական զարգացման միասնական մոդել մշակելու ուղղությամբ։ Ամեն մի նման քննարկում փորձում են վերագրել իբր թե համաշխարհային կամ համահայկական քննարկումների մի տիրույթ։ ՀՅԴ-ի խմբակցության պատգամավորի կարծիքով տնտեսական լուրջ հարցեր քննարկելու համար շվեյցարական Դավոսին մասնակցելը լավագույն ձևաչափն է։ Դա առիթ է նաև արտահերթ շփվելու այն երկրների ղեկավարների հետ, որոնք թելադրում են համաշխարհային ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական խաղի կանոնները։ Քննարկումները, որ տեղի ունեն Դավոսում, հաճախ պայմանավորում են գերտերությունների կողմից այնպիսի որոշումների կայացումը, որոնք որ ազդեցություն են ունենում նաև Հայաստանի տնտեսության վրա։ Քանի որ չունեն կոնկրետ ծրագրեր, այնպիսիներ, որոնք որ հնարավորություն կտան առնվազն տարածաշրջանում Հայաստանի դերակատարությունը տնտեսական գործընթացներում կարևորել, հավանաբար սա է պատճառը, որ հայկական կողմը համապատասխան հետաքրքրություն չի ցուցաբերում։ Մասնակցությունը կապված է նաև բավականին լուրջ կազմակերպչական, տեխնիկական և ռեսուրսների ներգրավման խնդիրների հետ։ Եվ դա արվում է վաղորոք, բավականին ծավալուն ֆորմալ և ոչ ֆորմալ ընթացակարգերով։ Հայաստանը սովորաբար ավանդաբար հաճախ չի մասնակցում այդ միջոցառմանը մի շարք պատճառներով, և մենք, եթե ես չեմ սխալում, 2-3 անգամ է եղել այս անկախ Հայաստանի պատմության ընթացքում, որ Հայաստանը բարձր մակարդակով մասնակցել է։ Փոխարենը Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովին մասնակցելու հնարավորությունը բաց չեն թողնում մեր հարևան երկրների ղեկավարները։ Ադրբեջանի նախագահն այս անգամ էլ առիթն օգտագործեց հակահայկական հայտարարություններ անելու համար, նույնիսկ Ուկրաինայի նախապայման առաջադրեց գազային պայմանագիր կնքելու դիմաց հրաժարվել հայկական կողմին զենք վաճառելուց։ Ադրբեջանը էներգառեսուրսների հարուստ պաշար ունի, որի շնորհիվ մենք ակտիվ մասնակցում ենք Եվրոպայի էներգետիկ անվտանգության ապահովման գործին։ Մենք նաև տարածաշրջանային լավ դիրքում ենք, որով կարողանում ենք աշխարհաքաղաքական կշիռ ապահովել և անընդհատ բարձրացնել մեր հեղինակությունը։ Ուկրաինայի հետ մենք պատրաստ ենք համագործակցել, եթե նրանք դադարեցնեն ռազմական համագործակցությունը Երևանի հետ։ Շվեյցարական Դավոսում քաղաքական կշիռ ունի խոշոր տերությունների կարծիքը, Հայաստանի տնտեսական գերատեսչության ղեկավարի տեսակետն է։ Ադրբեջանի նախագահը Դավոսում հայտարարություն անելուց հետո անհարմար վիճակում հայտնվեց։ Քննարկումների համակարգողը Իլհամ Ալիևի նկատողություն արեց ոչ միայն ապակառուցողական կոչերի, այլև եվրոպական խոշոր պետության ղեկավարի տեղը զբաղեցնելու փորձի համար։ Գնալ Շվեյցարիա եւ լսել մեծերի գլոբալ դասերը, թե այստեղ կազմակերպել տեղական նշանակության քննարկումներ։ Մոտեցումները տարբեր են, չի փոխվում սակայն մեկ համոզմունք. քաղաքական խնդիրներ լուծելու համար զարգացած տնտեսություն է պետք, ամուր կապերի եւ նոր հնարավորությունների հաստատման ճանապարհով։ Նաիրի Հոխիկյան, Ահարոն Հայրապետյան, Հովանես Չափարյան, Մելիք Ղարիբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Սպասված նորություն հանրապետության մեղվապահների համար մուլտիագրոգիտ արտադրական միավորման գիտնականների շնորհիվ սկսել է արտադրվել կանդի անվանումով կերատեսակ, որը մասնագետները խորհուրդ են տալիս օգտագործել ձմռանը՝ շաքարափոշի, հալացմեղր և նոզեմատ կամ նոզեմացիտ կոչվող դեղամիջոց, որը ձմռան շրջանում մեղուներին զերծեպահելու տարատեսակ հիվանդություններից։ Քաղցած մեղվա ընտանիքներին ձմռան շրջանում կանդիով կերակրումը խիստ արդյունավետ է լինելու, վստահեցնում են ընկերության մասնագետները։ Դա օգտագործվում է որպես ձմեռային կերապաշար։ Եվ բացի դրանից, եթե դեղորայքը հետն է, ուրեմն դա լինում է
որպես բուժ պրոֆիլակտիկ միջոցառում փորձված բան է եւ արդյունավետ է։ Դա կարելի է ձեռք բերել մուլտիագրո մեղվաբուծական կենտրոնում։ Մենք ունենք մասնագիտացված խանութ։ Անհրաժեշտ է ստուգելով մեղուների տեղակայության հանգամանքը 250-ից մինչեւ 500 գրամ կշիռով կանձին տեղադրել շրջանակների վրա մեղվի կտիկի ուղությամբ։ Մեղուներին չվնասելու նպատակով մեղվապահները պետք է ծխեցնեն փեթակները։ Մասնագետները խորհուրդ են տալիս չգերազանցել չափաբաժինները, քանի որ ավելի լավ է բարբերաբար քիչ քանակությամբ կանձի տեղադրել փեթակներում, քան միանգամից մեծ քանակությամբ։ Սիրելի մեղվաբույժներ, իմ խնդրանքն է ձեզ պահպանել եւ զարգացնել մեր սիրելի կենդանիներին, թևավոր դեղագործներին, մեղուներին, որտեղ նրանց արտադրանքը շատ մեծ նշանակություն ունի մեր ժողովրդի համար։ Խնդրում եմ ձեզ, որպեսզի ծվրանոցից դուրս դնելուց հետո անմիջապես տեղակայեք մուլտիագրոյի մասնագետներին եւ ելել ձեզ հետ նմուշներ լաբորատորիայում ստուգելու եւ ավտորոշում կատարելու համար։ Այդ բոլոր աշխատանքները կատարում է անվճար։ Հաշվի առնելով այն, որ 2011 թվականին Հանրապետության մի շարք մարզերում անհրաժեշտ քանակությամբ մեղրաբերք չի եղել եւ մեղվա ընտանիքները չեն կարողացել կուտակել նույնիսկ իրենց ձմռան պաշարը, Մուլտիագրոգիտ արտադրական կենտրոնը նախաձեռնել է կանձի արտադրությունը, որը ինքնարժեքով տրամադրվելու է մեղվապահներին։ Եթե մենք վերցնում ենք 2003 թվականի գյուղնախարարության վիճակագրական վարչության տվյալները, Հայաստանի Հանրապետությունը հասարակարգի փոփոխությունից հետո ունեցել էր մնացել էր 77,000 մեղվանտանիք, սակայն 2011 թվականի հունվարի մեր ունեցած տվյալներով առկա է մոտ 500,000 եւ ավելի մեղվանտանիքներ։ Մեր գիտական խորհրդի կողմից առաջարկված կերատեսակը, որը նպատակա ուղղված է ձմեռանոցում մեղվանտանիքները, որպիսի սովից անկում չկատարվի, զուտ մեղվաբուծության օգնելու նպատակով է, ֆինանսական ոչ մի շահույթ չի հետապնդում, ինքնածախսած ածկումով իր արժեքով մենք բաց ենք թողում նման կերատեսակը, նպատակ ունենալով զարգացած ճյուղը առավել զարգացնենք։ Վերջում մասնագետները մեղվապահներին խորհուրդ են տալիս օգտագործումից 1 օր առաջ կանձիի փաթեթը պահել տաքսենյակում, այնուհետ տեղադրել փեթակում։ Այդ դեպքում մեղուներն առավել հաճույքով են օգտագործում այն։ Մեղվապահների գնահատմամբ սա մեծ աջակցություն է, քանի որ նման կերպ ապահովվում է մեղվա ընտանիքների ձմռան եւ գարնան շրջանում կերակրումն ու հիվանդությունների կանխարգելումը։ Իվետ Ատոնոյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։ Ցանկություն, որ ծնվել է դեռ տարիներ առաջ եւ կյանքի է կոչվում հիմա։ Ծանրամարտի աշխարհի չեմպիոն Նազիկ Ավդալյանը բարգավաճ Հայաստան կուսակցությանն անդամակցելու որոշում է կայացրել։ Չեմպիոնու 5 քաղաքական իր որոշումն ամրագրող դիմումն արդեն հասցրել է գրել եւ այժմ սպասում է կուսակցության արձագանքին։ Մեծ քաղաքականություն մուտք գործելու ցանկությունը հենց այնպես չի առաջացել։ Որոշման հիմքում հայրենի երկրին ու ժողովրդին օգտակար լինելու ձգտումն է։ Որոշ ժամանակ է լինում, որ մարզիկները դուրս են գալիս սպորտից, և նրանց երանդը փորձում են նշտնել այնպիսի ոլորտներում, որոնք իրենց ավելի հոգեհարազատ է։ Եվ ես ընտրեցի մի այնպիսի ոլորտ, որում կարող եմ օգտակար լինել իմ ժողովրդին, և դա իմ կարծիքով լավագույն տարբերակը քաղաքականությունն է։ Համատեղելի են արդյոք սպորտն ու քաղաքականությունը, չեմպիոնը հուտեսակետն այս հարցում առավել քան հստակ է։ Երկու ոլորտներում էլ դրական արդյունքների եւ ձեռքբերումների կարելի է հասնել միայն անմնացորդ նվիրումի եւ ամենօրյա աշխատանքի շնորհիվ։ Բարգավաճ Հայաստանը ոչ թե խոսքի, այլ գործի կուսակցություն է, նշում է Նազիկ Ավդալյանն ու ընդգծում. Վստահ է, որ անդամակցում է հզոր արարող ու հայրենանվեր քաղաքական ուժի, որն ունի սեփական երկրի ու ժողովրդի համար մտահոգ ղեկավար։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ նրա ղեկավար Գագիկ Ծառուկյանը իրենց գործունեության 8 տարիների ընթացքում ապացուցել են, որ աշխատում են ժողովրդի համար եւ ամեն ինչ անում են ժողովրդի վիճակը բարելավելու համար։ Ես դրանում բազմիցս անգամ համոզվել եմ դեռ սպորտով զբաղվելու տարիներից, երբ եւ սպորտին վերաբերող եւ անձնական եւ այլ խնդիրներով կարող ենք դիմել պարոն Ծառուկյանին եւ միշտ ստանալ նրա աջակցությունը։ Դուրս գալով սպորտից որոշեցի լինել Գագիկ Ծառուկյան անձնավարության կողքին։ Սպորտային առաջին քայլերը Նազիկ Ավդալյանը սկսել է դեռ մանկուց որպես ակրոբատ։ Ծանրամարտով սկսել է զբաղվել առավել հասուն տարիքում։ Չեմպիոնի հու սպորտային կենսագրության աջերում բազմաթիվ հանրապետական ու միջազգային մրցաշարերն են, որոնցում Նազիկը մշտապես աչքի է ընկել գերազանց ցուցանիշներով։ Սպորտային հաջողությունների գագաթնակետը նախ Եվրոպայի, ապա նաև աշխարհի ծանրամարտի առաջնություններում ձեռք բերած հաղթանակն ու չեմպիոնի պատվավոր կոչման արժանանալներ։
Ինչպես բոլորս տեսնում ենք, վերջին տարիներին սպորտը մեծ վերելքի ապրում եւ դրանում իր մեծ աջակցությունը ցուցաբերել Գագիկ Ծառուկյանը։ Մարզադպրոցների վերանորոգումները, ուսումնամարզական հավաքները կազմակերպում են շատ հաջողակի, որը շատ է օգնում մարզիկներին մեծ արդյունքներ ունենալու համար։ Մեկ տարի առաջ տեղի ունեցած հայտնի դժբախտ պատահարն ու մարմնական ծանր վնասվածքները ցավոք խանգարում են Նազիկին շարունակել սպորտային հաջող գործունեությունը։ Չեմպիոնուհին այժմ ապակին մամփուլում է եւ եթե ամեն ինչ բարեհաջող ընթացք ստանա, ապա չի բացառվում, որ առաջիկա 3 տարիներին Նազիկը կրկին վերադառնա մեծ սպորտ։ Այժմ իրավաբանական կրթություն է ստանում, միաժամանակ փորձելով կյանքի կոչել վաղեմի երազանքը։ Որոշել եմ բացել մարզադպրոց, մի ժամանակ դա երազանք էր, բայց հիմա նպատակ է դարձել։ Այս նպատակիս մասին ասացի պարոն Ծառուկյանին և նա առաջարկեց իր աջակցությունը։ Ես կփորձեմ ծառայմարտի մեջ մնալ այս ձևով։ Սպորտն ամենևին էլ չի խանգարել չեմպիոնուհուն մտածել անձնական երջանկության մասին։ Կյանքի երկրորդ կեսին Էրիկին հանդիպել է ուսումնամարզական հավաքներից մեկում։ Ջերմընկերությունն աստիճանաբար վերածվել է մեծ սիրո։ Ապրիլին հայկական մեծ ու ավանդական հարսանիք են անելու։ Ես ինձ համարում եմ երջանիկ մարդ, քանի որ ունեմ սիրող ընտանիք, շրջապատված եմ սիրելի մարդկանցով, ունեմ սիրած զբաղմունք և նման փորձություններ ու ցախորդությունները պատճառ չեն, որ մարդ իրեն երջանիկ չհամարի։ Արջևում Լոնդոն 2012-ն է Նազիկը, թեև չի մասնակցելու ամառային օլիմպիական խաղերին, սակայն մեծ ակնկալիքներ ունի հայ մարզիկներից։ Ասում է հաոկի և նրա ղեկավար Գագիկ Ծառուկյանի ջանքերով ստեղծվել են բոլոր նախադրյալները ոչ միայն լուրջ ցուցանիշներ գրանցելու, այլև երագույնի ներքո հայոց հիմնը Լոնդոնում հնչեցնելու համար։ Վարդուհի Մելտոնյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։ Հայաստանի բռնցքամարտի և ծանրամարտի հավաքականներն այս օրերին ուսումնամարզական հավաք են անցկացնում Աբովյանի մարզաբազայում։ Կաշվեձեռնոցի հայ վարպետների հետ համատեղ մարզվում են նաև Վրաստանի բռնցքամարտի հավաքականի անդամները։ Բռնցքամարտիկները նախապատրաստվում են փետրվարի 20-ից 26-ը Սոֆիայում և մարտի 18-ից 22-ը Հելսինկիում կայանալիք միջազգային մրցաշարերին։ Այս ցուցակներում առավել աչքի ընկած բռնցքամարտիկները մասնակցելու են ապրիլի 13-ից 22-ը Թուրքիայի Տրաբիզոն քաղաքում կայանալիք Օլիմպիական վարկանշային մրցաշարին։ Հիշեցնենք, որ մինչ օրս մեր բռնցքամարտիկներից միայն 75 կիլոգրամ քաշային Անդրանիկ Հակոբյանին է հաջողվել Լոնդոնյան Օլիմպիադայի ուղեգիր նվաճել։ Աբովյանում գտնվող մարզիկները գոհ են մարզաբազայի մարզումային պայմաններից և սննդից։ Ներկա դրությամբ մեր համալիրը պատրաստ է ընդունելու բարձր մակարդակով մեր Հայաստանի հավաքական թիմերին։ Սնունդ, տաքություն, պայմաններ դահլիճում, որը որ ստեղծած է պարոն Ծառուկյանի աջակցությամբ, բարձր մակարդակով անցկացնել ուսումնամարզական հավաքները։ Մեր ցանկությունը, որ Լոնդոնի Օլիմպիադայում մեր մարզիկները, մեր պետությունը լավ հանդես գա, լավ արդյունքներ ձեռք բերենք։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի և Հայաստանի մարզական լրագրողների ֆեդերացիայի նախաձեռնությամբ մեր բռնցքամարտի և ծանրամարտի հավաքականներն այսօր բաց մարզում էին անցկացնում լրագրողների համար։ Ես ողջունում եմ այս ակցիան, հատկապես որ այսօր ներկա են շատ թվով մեր ժուրնալիստները, նպատակը մեկն է, տեսնենք թե ինչ մարզավիճակում են գտնվում մեր մարզիկները, այսօր մենք հյուր ենք մեր բռնցքամարտիկներին և ծանրորդներին, որոնք իրենց ուսումնամարզական հավաքը անցկացնում Աբովյանի, Գագիկ Ծառուկյանի անվան մարզահամալիրում։ Մենք բազմիցս խոսել ենք մեր նախապատրաստական աշխատանքների մասին, սակայն այս անգամ որոշեցինք բոլորին թափանցիկ ձևով ցույց տալ, թե ինչպիսի աշխատանքներ են կատարվում, որպեսզի զերծ մենք տարբեր ասեկոսներից, և այսօր բոլորը համոզվեցիք, որ ամենօրյա ամենժամյա քրտնաջան աշխատանքը ընթանում Լոնդոնյան Օլիմպիական խաղերի նախապատրաստվել։ Բոլոր մնացած կենցաղային հարցերը Օլիմպիական կոմիտեն բոլոր հարցերը կարգավորել է։ Մեր միակ նպատակը, որ իրենք միայն մտածեն իրենց մարզումների մասին։ Աբովյանում գտնվող ծանրամարտի Հայաստանի տղամարդկանց հավաքականը նախապատրաստվում է Անտալիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը, իսկ մեր կանանց թիմն այս օրերին ուսումնամարզական հավաքի անցկացնում Գյումրիում։ 2012 թվականի ապրիլի 6-ից 16-ը Անտալիայում կայանալու է Եվրոպայի ծանրամարտի մեծահասակների առաջնությունը, որտեղ մասնակցելու են միանշանակ երկրորդ համարները, որովհետև առաջի համարները մասնակցելուց հետո 90 օր հետո պետք է մասնակցեն օլիմպիական խաղերին։ Ֆիզիկապես իրանք չեն կարող մրցումները իրանց ներվերը օգտագործեն, ֆիզիկական օգտագործեն, և դրանից հետո նորից պատրաստվեն
օլիմպիական խաղերի, որովհետև օլիմպիական խաղերը լրջորեն ենք մենք պատրաստում, դրա համար Եվրոպա առաջնությունը կմասնակցեն երկրորդ համաները, բայց բացառված չէ, որ օլիմպիական խաղերի միգուցե մեկ մասնակից կամ երկու, չգիտենք, լինի Եվրոպայի առաջնության մարզիկներից, որովհետև միգուցե մարզիկներ կամ բարձր կիլոգրամներով ցուցաբերեն եւ ընդգրկվեն օլիմպիական հավաքականի մեջ։ Կարո Պողոսյան, Հովանես Չապարյան, Էպիկենտրոն։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչ փուլի անդրանիկ խաղում Լևերկուզենի Բայերը սեփական հարկի տակ 1-3 հաշվով պարտվեց UEFA-ի Չեմպիոնների լիգայի գործող գավաթակիր Բարսելոնային։ 41-րդ րոպեին աշխարհի լավագույն ֆուտբոլիստ Լիոնել Մեսսիի հաշվենկատ փոխանցումից հետո Բարսելոնայի Չիլիացի հարձակվող Ալեքսիս Սանչեսը բացեց հանդիպման հաշիվը 0-1։ Երկրորդ խաղակեսի 7-րդ րոպեին Բայերի չեխ լեգիոներ Միխալ Կադլեցը վերականգնեց հաշվի հավասարակշռությունը 1-1, սակայն 3 րոպե անց Սեսկ Ֆաբրեգասի ումից հետո Ալեքսիս Սանչեսն իր ակտիվում դուբլ գրանցեց եւ կրկին հաշվի մեջ առաջ մղեց Բարսային։ Խաղավարտից 3 րոպե առաջ դաշտի տերերը երրորդ անգամ ստիպված եղան խաղը վերսկսել դաշտի կենտրոնից։ Այս անգամ կատալոնյան թիմից գոլի հեղինակ դարձավ Լիոնել Մեսսին, իսկ գոլային փոխանցման հեղինակը Դանի Ալվեսն էր։ Լևերկուզենի Բայեր Բարսելոնա 1-3 հոգուտ Բարսայի։ Աշխարհի լավագույն թիմը գործնականում լուծեց UEFA-ի Չեմպիոնների լիգայի 4-րդ եզրափակիչ փուլի ուղեգրի հարցը։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչ փուլի շրջանակում Լիոնի Օլիմպիկը հյուրընկալել էր Կիպրոսի Ապոելին։ Խաղն ավարտվեց նվազագույն 1-0 հաշվով հոգուտ ֆրանսիական թիմի։ 58-րդ րոպեին մրցավեճի միակ, իսկ Լիոնցիների համար հաղթական գոլի հեղինակ դարձավ Ալեքսանդր Լակացետեն։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչ փուլի առաջին խաղում Միլան քաղաքի համանուն թիմը 4 անպատասխան գնդակ ուղարկեց Լոնդոնի Արսենալի դարպասը։ 15-րդ րոպեին հաշիվը բացեց Միլանի գանացի լեգիոներ Կևին Բուատենգը 1-0։ 38-րդ րոպեին բրազիլացի հարձակվող Ռոբինյոն կրկնապատկեց խաղի հաշիվը 2-0։ Երկրորդ խաղակեսի 4-րդ րոպեին նույն ֆուտբոլիստն իր ակտիվում դուբլ գրանցեց եւ հաշիվը դարձրեց 3-0։ 79-րդ րոպեին էլ Միլանցի Զլատան Իբրահիմովիչը դիպուկ իրացրեց 11 մետրանոց հարվածը եւ լոնդոնցիներին 4-րդ անգամ ստիպեց խաղը վերսկսել դաշտի կենտրոնից։ Միլան Արսենալ 4-0 հոգուտ իտալական թիմի։ Լոնդոնում կայանալիք պատասխան հանդիպումից առաջ Միլանը գործնականում լուծեց 4-րդ եզրափակիչ փուլի ուղեգրի հարցը։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչ փուլի շրջանակում Սանկտ Պետերբուրգի Զենիտը հյուրընկալել էր Լիսաբոնի Բենֆիկային։ Հանդիպման ընթացքում Սանկտ Պետերբուրգում 10 աստիճան ցուրտ էր։ Զենիտ-Բենֆիկա մրցավեճը գոլարած ստացվեց եւ ավարտվեց 3-2 հաշվով հոգուտ հյուսիսցիների։ Զենիտի կազմից դուբլի հեղինակ դարձավ Ռոման Շիրկովը։ Մեկ անգամ էլ արդյունավետությամբ աչքի ընկավ Սերգեյ Սեմակը։ Բենֆիկայի կազմից մեկական գոլի հեղինակ դարձան Մաքսիմիլիանո Պերերան եւ Օսկար Կարդոսան։ Զենիտ-Բենֆիկա 3-2 հոգուտ Զենիթի։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչ փուլի Մոսկվայի ԲԿՄ-ի Մադրիդի Ռեալ եւ իտալական Նապոլի Լոնդոնի Չելսի հանդիպումները փետրվարի 21-ին են կայանալու։ Փետրվարի 22-ին էլ մրցելու են շվեյցարական Բազելն ու Մյունխենի Բավարիան, ինչպես նաեւ Մարսելի Օլիմպիկն ու Միլանի Ինտերը։ Օրեր առաջ Երևանի պետական կամերային երգչախմբի եւ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի միջև կնքվել էր համագործակցության ուշագիր, որը երկարվեստի բնագավառի ներկայացուցիչները որակեցին որպես բացառիկ եւ նախադեպը չունեցող։ Համագործակցության ուշագրի ստորագրմանն արդեն իսկ հաջորդում են գործնական քայլերը։ Փետրվարի 17-ից մեկնարկել է Երևանի պետական կամերային երգչախմբի համերգաշրջանը, որն անցկացվում է Կոմիտասը եւ մեր ներկան խորագրի ներքո։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ տեղի ունեցող համերգների շարքը մատաղ սերնդի շրջանում բարձրաճաշակ երաժշտության հանդեպ սեր ու հետաքրքրություն արթնացնելու, ինչպես նաև հանդիսականներին դասական երաժշտության ակունքներին վերադարձնելու նպատակ ունի։ Կամերային երգչախմբի գլխավոր դիրիժոր Հարություն Թոփիկյանի գնահատմամբ այսպիսով ամբողջ հանրապետության տարածքում ներկայացվել է համերգների շնորհիվ հայ հանդիսատեսը հնարավորություն կունենա ծանոթանալու մեծանուն հայ երգահանների ստեղծագործություններին։ Բարձր գնահատելով Գագիկ Ծառուկյանի ամենօրյա եւ հետևողական ուշադրությունը մշակույթի ու արվեստի տարբեր ճյուղերի հանդեպ, Հարություն Թոփիկյանը համերգաշրջանի բացման ժամանակ ընդգծել է, որ հերթական այս քայլը եւս մեկ անգամ վկայում է, որի դեմս Գագիկ Ծառուկյանի մշակույթն ու ստեղծագործ մարդիկ այսօր մեր երկրում հզոր աջակից ունեն։ Երիտասարդ սերունդը չունի առիթ կամ քիչ են դրան հանդիպելու դասական հոգևոր արժեքներին, եւ այս համերգաշարը գրում է այդ կարևոր բեր։ Այս իմաստով մեր իմ ընկերների հետ մեկտեղ իմ շնորհակալության խոսքն եմ ասում Գագիկ Ծառուկյանի հիմնադրամին։ Իրոք սա բացառիկ է, դրա ասեմ կեցեինք է, որովհետև այսօր
Ռազմական երաժշտության նիրալ պատում, իրոք երաժշտությունը հոգևոր արվեստը, ի սկզբանե դա նվիրում է և սեր։ Գրքի մայրաքաղաքում նոր դրամական միավորը շրջանառվում։ 2012-ը Գրքի մայրաքաղաք հրճակված Երևանում լավ երաժշտություն լսել, ներկայացում դիտել կամ հեղինակավոր մարդու ապրած կյանքին ծանոթանալ հնարավոր է առանց դրամ վճարելու։ Համերգասրահ, թատրոն, տուն, թանգարան։ Ակցիային միացած կառույցների ցանկին Մշակույթի նախարարության minkult.am կայքից կարող եք ծանոթանալ։ Սիրելի կամ ոչ այնքան, վերընթերցումներից մաշված պատկառելի տարիքի կամ նոր ու անվնաս, գեղարվեստական եւ հանրամատչելի բոլոր տեսակի գրքերը տոմսի արժեք ունեն։ Ես լրիվ դու ես տալիս, բալիս, աննազգան տասա։ Ներսիսյա Վիկտորիա։ Կինոդիտման ընթացքն ուղեկցող պոպկորնի փոխարեն թատերասերները գրքով են գալիս։ Թեև պայմանը 1 գրքի դիմաց 1 տոմս է, Վիկտորիանի սիրելի գրքերից միանգամից 6-ն է բերել։ Ուզում եմ, որ բոլորն էլ կարդան։ Ես շատ եմ սիրում կարդալ, ես փոքր ժամանակ շատ եմ սիրում կարդալ, եւ քանի որ կան երեխաներ, ովքեր չունեն ծնողներ եւ իրանց մոտ չկա այնքան հնարավորություն, որ այսքան շատ կարդան, ես որոշեցի այդ գրքերը նրանց տալ, նրանք կարդան։ Մարզերի գրադարանների համար գրքի հավաքագրման գաղափարը Մշակույթի նախարարությանն ու ֆլեշմոբ դիվիզիայինն է։ Թե յուրաքանչյուր մարզ ինչ քանակությամբ գիրք ուղարկվի, Մշակույթի նախարարությունը վերջնահաշվարկից հետո կորոշի։ Իսկ մինչ այդ մարզի իրենց հասակակիցներին գիրք ուղարկելու ու որպես շնորհակալություն ներկայացում դիտելու ցանկության համար հերթեր են գոյանում։ Տրում էր ամենամեծ եւ հաստ գիրքը լինի, էլի։ Մարզի ընթերցասերին բաժին են հասնելու եւ սիրված գրքեր եւ այնպիսիները, որոնք խոնանում էին դարակներում։ Այսի փոքր երեխաների, փոքր կենդանիների մասին գիրքը։ Ես շատ եմ սիրում այս գիրքը։ Միայն լավ հեքիաթ կան դերի կաճոնքի։ Ինչ որ պապայից գիրքն է, կապուտ գիրքը։ Երեխաները նախաձեռնության իմաստն ընկալել են մեծերից էլ լավ։ Որպեսի մարզերի երեխաներն էլ լավ գրքեր կարդան։ Եվ մինչ դպրոցականներն ազնիվ վաստակած իրավունքով դիտում են ներկայացումը, Հրաչ Աղափանյանի անվան դրամատիկական թատրոնում դրամատիկ զարգացումներ են գրանցվում։ Նախաձեռնության հաջողությունը հաստատված է։ Դահլիճում ազատ տեղ չկա, բայց գիրքը ներկայացման հետ փոխանակողները նահանջել չեն պատրաստվում։ Մենք Լեննականից եկել ենք, ի՞նչ անենք։ Ներկայացումը գրքից նախընտրողների նման հոսք անգամ կազմակերպիչները չէին ակնկալում։ Մարդիկ նույնիսկ համաձայն են գիրքը ուղղակի նվիրաբերել եւ միջոցառմանը ներկա չգտնվել։ Ես անձամբ եմ այդ գրքերը վերցրել եւ փոխանցել։ Փակված տոմսարկղի մոտ մնացած գրքեր Չարենցի տուն թանգարանում չեք գտնի։ Մուտքը գրքով միջոցառումն այստեղից է մեկնարկել։ Հատկացված 150 կտրոնը սպառվել է։ Հիմա գրքեր նվիրողների անունը թղթի վրա են գրանցում, մինչ նախարարությունը նոր կտրոններ հատկացնի։ Գրքի հետևի էջում այսպեսի ամրացնում ենք։ Գրվում էր անուն, ազգանուն, ամսաթիվը եւ ստորագրություն։ Մինչ փետրվարի 19-ը միմյանց գիրք նվիրելու օրը փորձեք եւ դուք նպաստել ընթերցասեր հասարակություն ստեղծելու գաղափարին ձեր նվիրաբերած գոնե մի գրքով։ Դրամի փոխարեն գիրք, գրքի դիմաց ներկայացում։ Փետրվարի 16-ից 18-ը թատրոններ եւ թանգարաններ մուտքը միայն գրքով է։ Ձեր անուն, ազգանունը ասեք։ Տաթև Դանիելյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Դսեղում միակ տունը, որ պահպանվել է 19-րդ դարից, Հովհաննես Թումանյանի հայրական տունն է։ Իր ժամանակի շունչը պահած եւ արդեն թանգարան դարձած մեծ լորեցու տունը բազմաթիվ հետաքրքիր պատմություններ է փոխանցում նոր սերունդներին։ Յուրահատուկ ուխտավայր, որ ոչ միայն նորովի է բացահայտում գրողի կյանքը, այլ նաեւ ճանաչում ես լորեցու հավաքական կերպարը եւ նրա մշակույթը։ Գյուղի բոլոր տները այսպեսին են եղել՝ մեկ սենյականոց, կիսակետնափոր, ցերեկը լույսը երթիկից է ընկել, իսկ երբ մտնել է այս ցեթի ճրակն էր վառել։ Երդիկից ընկնող լույսը տարիներ հետո լուսավորեց մի ողջ ժողովրդի։ Այս հարցում քիչ դեր չեն կատարել նաև Թումանյանի նախնիները։ Ռոզա Ղազումյանը նշում է, որ Թումանյանները առաջադեմ մարդիկ էին։ Օրինակ, Թիֆլիսում տեսնելով, որ քաղաքացիների տները ավելի լուսավոր են եւ հարմարավետ, տանը կից կառուցում են մի նոր սենյակ։ Գյուղացիները այս սենյակը անվանել են Մեծ Օթախ։ Այստեղ երեկոներ հավաքվում էին գյուղացիները։ Գյուղերում սովորություն կար, մեկի տանը հավաքվում էին, երեկոները զրուցում էին, հետաքրքիր պատմություններ էին պատմում։
Ասում են Թումանյանը ներշնչվել է ոչ միայն հայրենի բնությունից, որը նա չափազանց շատ է սիրել, այլ նաև մեծ օթախում լսած հետաքրքիր զրույցներից, պատմություններից, լեգենդներից և հեքիաթներից. Հանճարեղ են նրանք, ովքեր կարողանում են ժամանակի և տարածության արգելքը հաղթահարել։ Հովհաննես Թումանյանը այդ հանճարներից մեկն է, ու քանի հեռանում ենք նրա ապրած դարաշրջանից, այնքան արժևորում ենք նրա թողած մեծ ժառանգությունը։ Ժամանակակիցները մտածել են, որ դա իրենց Հովհաննեսն է, իր հետ շփվել են, իր հետ նստել են, իր հետ քեֆեն արել, իր հետ զրուցել են, իսկ հիմա մենք որ հեռացել ենք սերունդներով, մեզ համար նրա մեծությունը ավելի տեսանելի է, հետո մենք ավելի լավ ենք կարդում, ավելի լավ ենք զգում Թումանյանին, հիմա արդեն ուրիշ Թումանյան է մեզ համար, քան թե մեր մեծերի տեսած Հովհաննեսը։ Ցանկացած լորեցի, ով ծանոթանում է Թումանյանի կենսագրությանը, բնավորության բազմաթիվ ընդհանուր գծեր է տեսնում։ Նա նման էր բոլորին, բայց միևնույն ժամանակ տարբերվում էր բոլորից։ Մենք որ կարդում ենք Թումանյանին, մտածում ենք, այ մենք էլ ենք այսպիսին, այ մենք էլ ենք անփույթ, այ մենք էլ ենք շռայլ։ Նաև հյուրասեր իհարկե, Թումանյանը շատ հյուրասեր էր, Թիֆլիսի նրա տանը առավոտից սկսում էին ուշ գիշերին վերջացնում թեյը, ճաշը, ընթրիքը եւ այլն։ Հովհաննես Թումանյանի տունը այսօր էլ հյուրերի պակաս չունի։ Թանգարան այցելում են տարվա բոլոր եղանակներին։ Թանգարանի վարիչը նշում է, որ այցելուների թիվը մայիսից մինչև նոյեմբեր այնքան շատ է լինում, որ աշխատողները երբեմն նույնիսկ հանգստյան օր չեն ունենում։ Սակայն դա խնդիր չէ, Թումանյանին ներկայացնելը մեծ պատիվ է յուրաքանչյուր հայի համար, իսկ գլխավոր խնդիրները երկուսն են. առաջինը՝ դպրոցական ծրագրերում Թումանյանի ստեղծագործությունները քիչ են ընդգրկված, իսկ երկրորդ խնդիրը կապված է տուն Թանգարանի տարածքի հետ։ Մենք ունենք ցուցադրելու նյութեր, առաջ այս եկեղեցին ազգագրական թանգարան է խորհրդային ժամանակաշրջանում, ազգագրական թանգարանի բոլոր իրերը մեզ մոտ պահված են պահարաններում, որ ափսոս են, մարդիկ չեն տեսնում, կան այնտեղ շատ հետաքրքիր բաներ, լավ կլիներ, որ ասենք տարածք ունենայինք, ցուցադրեինք նաև դրանք, ոչ թե որպես թումանյանական մասունքներ, այլ ուղղակի մեր ժողովրդի կենցաղին վերաբերվող իրեր։ Մեծ լորեցին ուներ բազմաթիվ երազանքներ, նրա շատ իղձեր անավարտ մնացին, բայց նրա կյանքը երբեք չի ավարտվի, որովհետև նա ապրում է յուրաքանչյուրից մեջ և սիպում է զգուշանալ գետին նայող մարդկանցից ու հաճախ նայել երկնքին, որ մեր հոգին ազնվանա, մեր սիրտը լայնանա, արևի նման նայեք աշխարին, ասում էր Թումանյանը։ Տարոն Դանելյան, Սևակ Արաքելյան, Լոռու մարզից, հատուկ Էպիկենտրոնի համար։ Ռոսգոստրախ Արմենիա, շուկայի բացարձակ առաջատար, ապացուցված է։ Միմյանց օգնելը անհրաժեշտ է։ Մենք հաճախ ենք սատարում ուրիշներին։ Երբեմն նույնիսկ չգիտակցելով։ Որովհետև մեզ համար դա բնական է։ Դա մեր աշխատանքն է։ Ռոսգոստրախ Արմենիա, շուկայի բացարձակ առաջատար, ապացուցված է։